ապրի այս աղջիկը, որ մեզ սարքեց, թե չէ երեխաները ոնց էին ուրախանալու հն, յուհու, ապլա, բայ, բարև ձեզ. Տիկնիկ պատրաստելը միշտ օգնում է, որպիսի մնաս երեխա, իսկ ցանկացած մարդ անկախ իր հաջողություններից, անկախ իր դիրքից զբաղեցրած, ինքը միշտ կուզենա, որ իր մեջի, միջի երեխան միշտ արթուն լինի, որովհետև դա օգնում է որպեսի աշխարհին նայես պարզ աչքերով, ցանկացած մանրուկ դու դա չբարդացնես։ Ասեմ ինչի է սա ինձ համար աշխարհի ամենալավ մասնագիտությունը հիմա, որովհետև ես միշտ երեխա եմ մնում, ես միշտ դա ինձ օգնում է, որ ես կյանքին միշտ լավատեսորեն վերաբերեմ, ցանկացած բան, անկախ ամեն ինչից, կյանքը մի տեսակ հեքիաթի է վերածվում ու դու գիտես, որ հեքիաթում պիտի բարին հաղթի։